օրերս նշել էր, որ հայ-ադրբեջանական սահմանի լարվածություն հնարավոր է լինի, էսկալացիա կարող է լինի եւ իրենք այդ ուղղությամբ քայլեր են ձեռնարկում, որպեսզի զարգացումներ չլինեն։ Ինչ վերլուծություններ կան կամ ինչ խնդրի հետ կապված է նման Ես նման ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Ես նման ինֆորմացիայի չեմ տիրապետում, ես պարոն Պապիկյանին, Պաշտպանության նախարարությանը կարող եք ուղղել հարցում, արդյոք նման միտումներ, նման տեղաշարժեր կան, բայց քաղաքական առումով ես նման բան այս պայմանությամբ չեմ Ադրբեջանի նախագահի հայտարարություններն են հիմք նաև հանդիսանում, որ ԱՄՆ պետք է նման վտանգ է տեսնում։ Ինչ հայտարարություն։ Հայաստանը կոչվում Արևմտյան Ադրբեջան, այդ մասին Փաշինյանը եւս խոսեց, որ սա Դե մենք էլ ենք, չէ, մեր կողմից, դե մենք էլ ենք, չէ, տարածքային պահանջ բան անում, չէ, երբ որ օրինակ Ղարաբաղի ներկայացուցիչները նոր ինչ որ նախագահ են ընտրում իրանց համար, հետո ինչ որ հայտարարություններ են անում, մենք էդի չենք նկատում, բայց դրանի պատասխան Ադրբեջանի արած քայլերը, ասում ենք, տեսակ ինչ ասել։ Ադրբեջանի նախագահն է, ոչ թե ինչ, ոչ թե ինչ, ոչ թե ինչ։ Նկատի ունեք արցախցիներին, որոնք Ասում եմ, հա, Ղարաբաղի ներկայացուցիչները հայտարարում են, որ նոր ազգային ժողովի նախագահ են ընտրում, Ադրբեջանի նախագահն էլ ասում է, ես էլ հեսա կգամ, կմտնեմ այդ բանը, ինչ Արևմտյան Ադրբեջան կհիմնադրեմ, բա այն մի մասը նկարում եք, նկատում եք, այն մյուսը, հա ջան։ Իհարկե տեղին է, բա այդ մարդը, այսինքն Դե բայց ախր հայկական մոլորակից դուրս եկեք, այո չի եղել, այո չի եղել ու չի էլ կարա լինի, ասեմ ավելին, հարցը դա չի, բայց ինքը հայելային պատասխանում է, իմ ասածը դա է, իմ ասածը դա է, այո, բայց ես, դուք նորից եմ ասում, դուք պետք է հասկանաք, որ բացի մեր ընկալումներից, որոնք ճիշտ են, սխալ են կամ այլ ձևի են, իրանք էլ այդ ձևով են պատասխանում, իմ ասածը հետևյալն է, որ այդ քայլերը, այդ հայտարարությունները իր հայելային արձագանքն է, այդքան բան։ Հիմա ես չգիտեմ, ինքը կարող է մի օր ուրիշ բան ասի կամ բան, ես ասում ինչի է ինքը դա անում, ես չեմ ասում, որ նա ճիշտ, որ նա սխալ, այո, ինքը տենց է։ Մինչև Արցախի խորհրդարանի նախագահի ընտրությունն էր այդ Ադրբեջանի, Արևմտյան Ադրբեջան արտահայտությունները կային, այսինքն 2 տարի առաջ է դա Ախր դուք դուք ամեն ինչ փորձում եք սխալները տանել Ոչ, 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 սխալ եք, դուք սխալ եք։ Խնդիրը կայանում է նրանում, որ ինքը հիմա փորձում է ու մշտապես փորձել է նույն բաները, ինչը իր ընկալմամբ արել ենք մենք, անի մեր հետ։ Ես հիմա այստեղ իրականում մենք իրար հետ վեճ չունենք ու չենք կարող ունենալ։ Ես որևիցե կողմ ոչ պաշտպանում եմ, ոչ ես ասում եմ ինչի է ինքը դա անում։ Ինքը որոշել է, որ եթե մենք ասում ենք արդարացիորեն, տենց բաները բոլոր փաստերով ասում ենք Ղարաբաղ, ինքը պետք է ասի Արևմտյան Ադրբեջան, այսքան բան։ Արևմտյան Ադրբեջանի խոսույթը դեռ իր հոր ժամանակներից կերակրվել եւ մինչեւ Մեր խոսույթը Ղարաբաղի մասին ինչքան ժամանակ է կերակրվել։ Ներողություն, Աստղիկ ջան, բայց իմ ասածը ու ձեր ասածը իրար հետ ինչ կապ ունի, ո՞նց է հակասում, ինձ կասեք։ Ինչա։ Ես ճիշտ եմ ասում։ Ես ճիշտ եմ ասում։ Էդ եմ ասում, բայց սխալ եմ ասում։ Բայց հիմա Աստղիկ, ես ասում եմ չի եղել Լեռնային Ղարաբաղ։ Ես ասել եմ, մի րոպե, ես ասել եմ չի եղել, ես ասում եմ ինքը խի է դա անում ու տենց է անելու։ Մերվեք այդ մտքի հետ, թարգեք ձեր աշխարհում ապրել, թարգեք ձև անել, որ կա Հայաստանը իր բանա, ոնց է, պատմության գրքով եւ մնացած բոլորը դրանք ոչ կարևոր ժողովուրդներ են։ Մենք հայերս երբ որ բան էինք, դուդուկ էինք անում եւ ծիրան էինք աճացնում, իրանք ծառերի վրա էին։ Թարգեք այդ մոտեցումը։ Մի ոչնչացրեք Հայաստանի Հանրապետությունը։ Մի ոչնչացրեք Հայաստանի Հանրապետության ապագան։ Սխալ բան եք անում։ Սխալ բան է, հասկացեք, հասկացեք, Աստղիկ ջան, եթե քեզ բան ունեմ ուղղված ասելու, կնստենք իրար հետ կխոսենք։ Սխալ բան եք անում, սխալ բան եք անում։ Հասկացեք, որ կարողանաք հաղթեք այդ իրավիճակը, որ կարողանաք հաղթել ձեր պոտենցիալ հակառակորդին, մեր պոտենցիալ հակառակորդին, որովհետև մենք պետք է հասկանանք, երբ որ մենք նման բան ենք անում, ինքը ինչի է այդ բանը անում։ Ես ձեզ բացատրում եմ, երբ որ մենք իրա ընկալմամբ սխալ, շատ սխալ, մենք սուրբ ենք, բոլոր հայերը սուրբ են, մենք բոլորը սրբադասվելու ենք, բայց երբ որ մենք մեր սուրբ Աստծու կողմից, Մաշտոցի կողմից գրված Արարատ սարը տենց հետևից լույսը գցած մեր վրա, Նոյի ժողովուրդս 1700 տարի առաջ քրիստոնեություն ընդունած այնց բան ենք ասում, ինքն էլ ասում է, ես էլ ձեզ սրանով կպատասխանեմ։ Էս է իմ ասածը։ Ու դա ընկալեք։ Որ Երևանն էլ մեր չի, մերը չի, որ նման Այդ մենք չենք ասում, հա, բայց ներողություն եմ խնդրում։ Ես ասում եմ մի զարմացեք, ես չեմ ասում մի արեք այդ հայտը, ես ասում եմ մի զարմացեք, մի զարմացեք։ Պատճառը սա է։ Բա ինչու չեք արձագանքում հասկանում։ Բա ես հիմա ինչ եմ անում։ Պարոն Սիմոնյան, Ալիևն ասում է, որ պետք է 300,000 ադրբեջանցիներ գան ապրելու Արևմտյան Ադրբեջանը, որպեսզի ստորագրեն խաղաղության պայմանագիր։ Եվս մեկ օրինակ, որովհետև մենք ասում ենք, որ Ղարաբաղի բնակչությունը պետք է վերադառնա ապրել Ադրբեջան, եւ դա ինքը վերցնում է նույն ձևով պատասխանում։ Ես զարմանում եմ, այսինքն ես նոր բան եմ ասում ինչ-որ մեկը։ Չէ, բայց ղարաբաղցիները Կսպանեմ։ Հա, լավ, ժողովուրդ։ Կարաք մի բան ֆիքսեք, կարաք մի բան ֆիքսեք։ Մի րոպե, մի րոպե։ Ես կարծում եմ, որ դու պետքա հիմա լռես, որտեվ ես բան եմ ասում ու դա կուլտուրական չի, երբ որ ես խոսում եմ, անընդհատ ինձ ընդհատել։ Ես կարծում եմ, որ մենք հիմա ոչ թե գնահատական ենք տալիս, մենք ասում ենք ինչա կատարվում։ Ես չեմ ասում չպետք է վերադառնան։ Այո, Ղարաբաղի հայերը պետք է ինչ որ օր, երբ որ անվտանգ կլինի, վերադառնան եւ ապրեն իրենց տներում։ Մեր եկեղեցիները պետքա մի օր լավ կլինի, որ վերաբացվեն։ Միանշանակ դա, բայց մենք հիմա քաղաքականությամբ ենք զբաղվում, հո չենք եկել այստեղ հիմա բիսեդկում նստենք, իրար հետ բան ասենք։ Ես հասկանամ արևմտյան ադրբեջանցիների Չկա, չի եղել ու չի կարող լինել, մոռացեք այդ Գալը Հայաստան, ուզում են գան այստեղ ապրեն, որ նոր ստորագրվի խաղաղության փաստաթուղթը։ Լսեք, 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 ես դա չեմ տեսնում, որովհետև դա անվտանգային առումով այս պայմանադրությամբ անհնար է եւ ինչպես խաղաղության պայմանագրի մեջ քննարկված է եւ ինչպես խաղաղության պայմանագրի տրամաբանությունը եւ պետք է լինի, ամեն ինչ պետք է լինի փոխադարձ, փոխադարձ։ Դուք վարչապետի խոսքն եք երեկ մեջ բերում, բայց վարչապետը երեկ խաղաղության պայմանագրի կետերից մեկը բարձրաձայն Եվրոմիության տարբեր աշխարհի երկրներից եկած մարդկանց մոտ ներկայացրել է, կարևոր կետ է բացահայտել։ Ոչ մեկը այդ հարցը չի տալ։ Ձեզ հետաքրքիր է, ես հանկարծակի Ղարաբաղի բնակչության հետ վատ բան կասեմ, թե լավ բան կասեմ, մի հատ դնեք, գրեք, Ալեն Սիմոնյանը վատ բան ասեց ու բոլորը հենց մտնեն մեջը բան։ Ախպեր, զբաղվեք քաղաքականությամբ, հերիք է զբաղվեք խոսակցությամբ։ Նշանակում է, որ եթե արցախցիները վերադառնան Արցախ, դուք ասում եք ամեն ինչ պետք է լինի փոխադարձությամբ։ Ադրբեջանցիները պետք է վերադառնան Հայաստան, այդ ուղղակի ես չհասկացա, կբացատրեք։ Ասածս հետևյալն է, որ երբ որ կլինի խաղաղության պայմանագիր, հայերը կարող են ապրել Բաքվում, մնացածը կարող են վերադառնալ այն գյուղերը, որոնք որ ժամանակին իրանք ապրել են Հայաստանի տարածքում, ասենք, չգիտեմ, հիմա ոնց են հայերը ապրում Վրաստանում, նույն տրամաբանության մեջ, այսինքն մենք որ ասում ենք խաղաղություն, պատկերացնում ենք խաղաղություն, բայց մենք իրար բարև չենք տալի եւ իրար չենք նայում։ 5 րոպե հետո խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո Հայաստանի Հանրապետության բնակիչները եւ Ադրբեջանի բնակիչները սկսելու են իրար հետ առևտուր անել, առևտուր անել, իրար հետ բոլոր հնարավոր ձևերով կոմունիկացվել եւ շփվել։ Ախր 5 րոպե հետո։ Գազ, լավ ասաց։ Ինչու ոչ։ Չգիտեմ, ինչ որ բան կլինի կառնեմ, մենք էլ իրան ջերմուկ կտանք, իրան հոսանք։ Պատերազմից հետո իրան Ահա, ահա, պետք է հասարակություններին պատրաստենք։ Դուք այդ գործին չեք օգնելու, ես վստահ եմ, տեսնում եմ, որ չեք ուզում օգնեք, բայց օրինակ ֆրանսիացիները եւ անգլիացիները 100 տարի իրար հետ պատերազմելուց հետո իրար հետ հիմա դաշնակից են եւ այլ երկրներ են ռմբակոծում իրենց ինքնաթիռներով։ Ես հավատում եմ, որ մենք շատ տարիներ իրար կողք ապրել ենք, ես հավատում եմ, որ եթե կամք լինի իրենց կողմից, մենք կարողանանք մեր հասարակությունները կապրեն իրար հետ, ասում եմ, առևտուր են անելու։ Ժողովուրդ, Ղարաբաղի շրջափակման ժամանակ նույնիսկ առևտուր ա եղել, շրջափակման ժամանակ, անուններ չտամ, կարող եմ անուններ տալ, Ղարաբաղի որոշ ներկայացուցիչ, չէ, չէ, կոնյակով չեն գոյատևում, կոնյակի մասին է խոսքը։ Կոնյակ են վաճառել, փող են վերցրել, առևտուր են արել։ Վերջասեք, մի ապրեք հեքիաթների մեջ, որ առևտուր չի լինելու, տենց բան ենք, պատ ենք կառուցելու, իրար բարև չտանք։ Լավ,